Նախ շնորհակալություն պարոն Գրիգորյան մանրամասն ներկայացնելու համար, թե գործընթացը փաստաթուղթը։ Ես մի դիտարկում եմ ուզում անեմ եւ խնդրում եմ այս հարցին ուշադրություն դարձնեք։ Պարոն Գրիգորյան, այն հանգամանքը, որ կադաստրային քարտեզների մեջ կարող են լինել անճշտություններ, անձան սեփականության իրավունքին առնչվում եւ այլն, եւ մենք խոսում ենք ամբողջ պետական սահմանի դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին, ես ձեր թույլտվությամբ օգտագործեմ դելիմիտացիա, դեմարկացիա եզրույթներ, որտեղ դրանք միջազգայինորեն ճանաչված են եւ բովանդակությունը վեճ չի առաջացնում։ Մենք երկրորդ միկրոնից պետք է փորձենք հասկանանք, թե ինչ խնդիրներ կարող են լինել, եւ եթե կան անճշտությունների օրենքին չհամապատասխան գործառույթներ սահմանային երկայնքով, պետք է այդ հարցերը կարգավորեն։ Եվ մի առաջարկ ունեմ, պարոն Գրիգորյան, ես առաջարկում եմ մեր գործընկերների բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են այս փաստաթղթի եւ դրա կնքման գործընթացի իրավաչափությանը, չանրադառնանք, որտեղ միայն այն հանգամանք, որ մեր գործընկերներն այստեղ են, մեր գործընկերները ակտիվ մասնակցում են քննարկման ենթարկման, նաեւ քվեարկելու են փաստաթղթի հետ կապված այն, որ որևիցե դատական գործ առ այսօր արուցված չի, որովհետև հաղորդում անձագործության վերաբերյալ չկա, ապա կա կանխավարկած, որ ամբողջ գործընթացը եղել է, կա եւ շարունակում է մնալ իրավաչափ, եւ կարիք չկա բովանդակային քննարկումը շեղել եւ առադառնալ ընթացակարգային հարցերին։ Իմ կարծիքով մեր գործընկերները եւս կհամաձայնեն սրա հետ։ Շնորհակալություն, մենք կարող ենք համաձայնվել։